pe etichete că ca agrime care e în legea. Pohanțele în baștunacă în gărâși. Este aici de bun și ենթադրում եմ, որ գրությունը արդեն իր ձեռքում է եւ սպասում եմ իր որոշմանը, որպեսզի նախ գրության մեջ հստակ արձանագրել էի, որպեսզի ինքը ասի կոնկրետ որ օրը իրեն հարմար է, որպեսզի գա մինչեւ դեկտեմբեր ամիսը, որպեսզի այն հարցերը, որոնք պարտադիր պետք է իրեն ուղղեն, կարողանան այդ հնարավորությունից օգտվել։ Այսօր առավոտյան խոսել եմ նաեւ Ջալալ Հարությունյանի հետ, այնտեղ իրավական մի փոքր խնդիր կետը դա էլ լուծվում է, կարծում եմ, որ նաև պարոն Հարությունյանը ինքն էլ ասում իրավական խնդիր կա։ Ներկայանալու դեպքում քննիչ հանձնաժողովը ի՞նչ է գործառույթ կարող է իրականացնել։ Ներկայանալու դեպքում այսօր քննիչ հանձնաժողովը ոչինչ չի կարողանալ, բայց այն օրենսդրական նախաձեռնությունը, որ մենք պատրաստել ենք կանոնական կորունքի փոփոխությունները, դա արդեն ապագայում քննիչ հանձնաժողովներին կտա հնարավորություն, որ իր կողմից, այո, հրավիրյալները չունենան, անկախ նրանից պաշտոնավարումը եղել է նախկինում թե ոչ, չունենան հրավիրություն չներկայանալ քննիչ։ Ձեր դիմացի կողմից Զորակոչի թիմ, Զորակոչի դա ապագայում խոսք։ Զորակոչի թիվ էր ներկայացել ձեր դիմացի։ Դուք շարունակում եք պնդել ձեր սխալ տեղեկատվությունը։ Երեք ես իմ ստորագրության պես խոստացել եմ, ամբողջ փաթեթը ուղարկել եմ պարոն Արծվի։ Պարոն Քոչարյան, բացի ձեր հիշատակած երկու ազատության առաջարկը, այն ասում կողքերի միջև հանդես ժողովի ժողովի ժամանակային առումով բավականին խիտ է եւ դա կարող է հնարավորություն մենք չունենանք, բայց շատ կարեւոր է եւ պարոն Շահրամանյանի եւ պարոն Ջալալ Հարությունյանին քնիչ հանձնաժողովում լսել է։ Պարոն Շահրամանյանին ես նկատեցի, որ տարբեր լրատվամիջոցներ, կարծեմ նաեւ ձերը, թե հրապարակինը գրում են, որ ինքը չի պաշտոնավորել այդ ժամանակ, բայց մոռանում են, որ պարոն Շահրամանյանը մինչեւ 20 թվականի մայիսի 20-ին եղել է Արցախի Հանրապետության ազգային ազատության ծառայության տնօրեն։ Անհրաժեշտ է մեզ տեղեկատվության առումով, այն հիմնական մեզ հետաքրող տեղեկատվությունը մենք ստացել ենք եւ կարեւոր չի մարդկանց հրավիրել ենք թե ոչ։ Պարոն Քոչարյան, ինչեւ վաղն էիք նախատեսում սպասել ժամանակային առումով, ինչքան էիք։ Եթե ունի պետական գաղտնիքին համ խնդիր, դա կարա դառնա խնդրախոս։ Ձեր գնահատմամբ դա։ Ես չեմ գնահատում, ասում եմ, ես չգիտեմ այդ տեղեկատվությունը, որ հրապարակվել է, որը փոխանցվել է, ինչքան հասկացա, նախկին նախարար Դավիթ Տոնոյանի որոշումով, եթե դա ունեցել է գաղտնիության գրիֆ, բնականաբար դա կլինի խնդրաշ։ Տարիներ շարունակ էլ թվերը չեն։